ըստ ձեզ այնուամենայնիվ քայլեր իրականացվում են գերիների ազատ արձակման։ Իհարկե քայլեր իրականացվում են, բայց բացասական։ Այդ իրանց անգործության ու բացասական քայլերի արդյունքում այդ մարդիկ հայտնվեցին Բաքվի բանտերում։ Այդ մարդկանց, որ հայտնվեցին Բաքվի բանտերում, նախ եւ առաջ Հայաստանի իշխանության անգործության արդյունք է։ Առաջին անգամ ԿՊ-ն Նիկոլ Փաշինյանը երբ են խոսել, տարեկես երկու տարի այդ մարդիկ Բաքվի բանտում են։ Առաջին անգամ իրանք երբ են անդրադարձել այդ հարցին։ Մի հատ հիշեք, ինձ հիշացրեք։ Անդրադարձել են բացասական։ Հիշում եք, որ Վլադիմիր Պուտինը ասուլիսներից մեկի ժամանակ ասաց, Երևանում իրանք սպասում են։ Ստեյ զրո արձագանք։ Եվ որ սպասելու սլեին ամեն ինչ կանեն, որ մարդիկ հայտնվում են Երևանում։ Ոչ թե անգործություն կցուցաբերեն, որ այսօր հայտնվեին Բաքվի բանտում, մի հատ Ռուբեն Վարդանյանի դեմ ավելի պակաս խոսեն, ասեն, բա ինքն դեռ ինչ գործ ունի, ինչու է եկել, ինչ նպատակով է եկել։ Ռուբեն Վարդանյանի օրինակը, լավագույն ցայտուն օրինակը, որ Նիկոլ Փաշինյանի հիմար թեզը, որ գլխավոր նպատակը կյանքի վայելքն է, որ երեխաներին ասպա, երեխաների ջան, դպրոցը պետք է սովորացնի կյանքը վայելել։ Այլ հայրենիքին ծառայելն է։ Ռուբեն Վարդանյանի ճատ ոչ մեկ հայության մեջ կյանքի վայելելու հնարավորություն չի ունեցել։ Միլիարդատեր մարդեր, դուրսը հարգանք պատիվ ուներ, եւ բիզնեսմեններ եւ լուրջ ինտելեկտուալ մասնավորություն։ Ես երբ որ Մոսկվայում սովորում էի Եվրոպայի խորհրդինքից քաղաքագիտական դպրոցում, Ռուբեն Վարդանյանը եկավ այդ օրը դասախոսություն կարդաց 2004 թե 5 թիվներ։ Մենք հպարտանում ենք, որ ազգությամբ հայ է, եկել է տնտեսագիտություն է կարդում։ Ու այդ մակարդակի ու ամբողջ Ռուսաստանը ընդունում էր նրան։ Այդ առնվազն գիտական շրջանակները։ Ինչ Ռուբեն Վարդանյանը չէր ուզում էլի տենց կյանքը վայելի, եկավ Արցախ, որ հիմա այդ Բաքվի բանտում տառապանքների միջով անցնի։ Սրանց ամբողջ փիլիսոփայությունը տակը չոր փորը կուշտ, այդ է։ Կապ չունի ինչ ես ուտում, թուրքական շաուրմա, թե ադրբեջանական լյուլա քաբաբ, եկամ այդ ուտելիքդ, այդ որ ուտում ես, ինչ արժեք ունի, էլի, ինչի հաշվին է, քանի հազար մարդու զոհաբերելու հաշվին է։